Արտիստական իր խառնվածքով Մահերը փայլուն կատագիրգակ էր, ավելի ստույգ տրագիկոմիկ դերասան, որի էության խորքերում ապրում էին կատագիրգակն ու ողբերգակը խաղաղ հարևանությամբ։ Նա ուշտված էր անպարփակ երևակայությամբ, որի շնորհիվ կարողանում էր ստեղծել ապշեցուցիչ մանրամասներ, հանդիսատեսին պարգևելով բեմական հրաշք ակնթարթներ։ Մահերի արվեստը հրաշք ակնթարթների մի ամբողջական շղթա էր։ Ավելի լավ անգուս կլավան։